Պարոն Ավենյան, նախորդ երկու շաբաթվա ընթացքում վարչական կողմից շարունակվել են միջոցներ ձեռնարկվել ժամկետանց պարտավորությունների գանձման ուղղությամբ, մասնավորապես կայացվել է շուրջ 780 գանձման վերաբերյալ որոշում, որոնց ընդհանուր հանգումարը կազմել է 244 միլիոն դրամ։ Կազմվել է ավելի քան 8500 վարչական տույժ նշանակելու մասին որոշումներ, որոնց ընդհանուր հանգումարը կազմել է շուրջ 95 միլիոն դրամ։ Վարչանում քննարկման փուլում է գտնվում թեև 321 վարչական վարույթ վարչական տույժ նշանակելու վերաբերյալ, իսկ նախորդ երկու շաբաթվա ընթացքում մեր ստորաբաժանումների եւ վարչական շրջանների ղեկավարների կողմից կազմվել եւ վարչանն ներկայացվել 132 արձանագրություն։ Հարկադիր կատարման ծառայություն ներկայացվել է ավելի քան 1000 վարչական ակտ կատարման, հարկադիր կատարման ծառայության կողմից կատարվել են նախկինում ներկայացված շուրջ 3500 որոշումներ, փաստացի գանձումը կազմել է 47 միլիոն 800 հազար։ Հարկադիր կատարման փուլում ներկայումս գտնվում են թվով 53000 կատարողական վարույթ, որոնց հանգումը կազմում է ավելի քան 1.9 միլիարդ։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Հսկողական 227 ուսումնասիրել բազմաբնակարան բնակելի շենքերի մանսարդային հարկերի շինարարության թույլտվությունները, անհրաժեշտության դեպքում ներկայացնել առաջարկություն դրանց չեղարկման վերաբերյալ։ Պարոն Ավենյան, մեր վարչական կողմից իրականացվել է մանսարդային հարկերի կառուցման թույլտվությունների տրամադրման պրոցեսի ուսումնասիրություն, որի արդյունքում հայտնի եկել որոշակի խնդիրներ, որոնց վերաբերյալ պարզաբանումներ են ներկայացվել մեր ստորաբաժանումներին, նմանատիպ խնդիրները այսուհետև բացառելու համար։ Միաժամանակ ցանկանում նշել, որ վարչական կողմից նախորդ շաբաթ իրականացվել է վարչական վարույթ, անվավեր է ճանաչվել օրենքի խախտմամբ տրված մեկ շինթույլտվություն Թումանյան 39 հասցեում գտնվող բազմնակարան շենքի մանսարդային հարկի կառուցման համար։ Ինչպես նաև խնդրում եմ ձեր հանձնարարականը մեր ստորաբաժանումներին նմանատիպ խնդիրներով այլ թույլտվությունները առկայության դեպքում վարչանը տրամադրելու, դրանք իրավաչափությունը մեր կողմից ուսումնասիրելու եւ անհրաժեշտության դեպքում նույնպես միջոցներ ձեռնարկելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Մարգարյան։ Չեղարկվել է Թումանյան 39-ի մանսարդային հարկի 39-ի, ճիշտ չէ ասում, շինթույլտվություն, հարգելի գործընկերներ, պարոն Ասատրյան, կենտրոն վարչական շրջան, խնդրում եմ հենց այսօրվանից համապատասխան միջոցները ձեռնարկել, այլևս այդտեղ շինթույլտվություն չկա, եւ իհարկե այս բազմաթիվ խնդիրները տրված նախկինում շինթույլտվությունների հետ կապված, որոնք որ էական խնդիրներ են առաջացրել քաղաքում, ունենք նմանատիպ ֆիզգառադոկում, ունենք Աջափնյակում եւս մեկ տեղ, այսինքն բնակիչները իրականում արդարացիորեն բողոքում են, բայց մանսարդների հետ կապված, երբ որ շատ կոնկրետ այդ շենքում ապրող անձինք պետք է իրենց համաձայնությունը տային համապատասխան կարգով, այդ կարգը չի պահպանվել, եւ առհասարակ այս մանսարդների խայտաբղետ կառուցումը Երևան քաղաքում այլևս պետքա դադարեցնել, այսինքն ամեն մեկը պարզ է իր տանիքին եւս մի հարկ ուզում է, շատերը նախկինում մի հարկ չէ, մեկ առանձնատուն են կառուցել, բայց դա պետքա դադարեցնել, եւ այլևս այս մանսարդային հարկերի մասնավոր դիմումները չքննարկել, եւ եթե Երևանի քաղաքապետարանը ինքը իր ծրագրով չառաջարկի որևէ բան, որևէ տանիքի հավելյալ հարկեր պետք չի կառուցել, իհարկե կան որոշակի բացառություններ, լինում են դեպքեր, որ պետքա սիմետրիա պահել եւ այլ արդեն այսպես ասած տգեղ շենքերը ինչ-որ տեսքի բերել, բայց այն ու ամենայնիվ ես առաջարկում եմ, պարոն Մաչյան, մենք ինքներս նախաձեռնենք ծրագիր, նման ծրագրեր իրականացրել են այլ քաղաքներ, բայց սա քաղաքի նախաձեռնությունը պետք է լինի, գրագետ լուծումներով, միանման լուծումներով, այդ խայտաբղետությունը այլևս չպետք է ունենանք Երևան քաղաքում, եւ հարգելի գործընկերներ, պարոն Ասատրյան, պարոն Գյուրզացյան, կենտրոն վարչական շրջան, հենց այսօր ենթադրվում է, որ գործողություն պետք է իրականացվի Թումանյանում։